Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում. Շարունակում ենք ամփոփել կարևոր զարգացումները կեսօրից առաջ եւ հետո։ Այսպես, Հայաստանն ի վրա կվերցնի Լեռնային Ղարաբաղի կառավարության եւ քաղաքացիների ֆինանսական պարտավորությունների մեծ մասը։ Ստեղծված իրավիճակը պետք է հանգուցալուծվի եւ կառավարությունը իր պատրաստակամությունն է հայտնել իր վրա վերցնել բերի մեծ մասը եւ սրա հետեւանքով վերակառուցվում է, այսինքն զիջվում է պարտավորության նկատմամբ իրավունքների մի մաս, ամբողջ մասը կառավարությանը եւ դրա փոխարեն բանկային համակարգը ստանում է պետական գանձապետական պարտատոմսեր, որոնք շուկայում փոխանակման եւ գործարքների ենթակա մեր շուկայական ստանդարտ գործիքն է լինելու 10 տարանոց պարտատոմսեր են լինելու եւ այստեղ ուղղակի մենք մեղմում ենք այն ռիսկը, որոնք բանկերը այլ պայմաններում պետք է գրեին, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի կառավարությունը այլևս կամ այն տնտեսվարող սուբյեկտները, ում նկատմամբ կային պահանջներ, այլևս չեն կարողանալու այդ պահանջները սպասարկել։ Երբ և սոցիալ-տնտեսական ինչ անհետաձգելի խնդիրներ լուծելու համար է Արցախի կառավարությունը Հայաստանի մասնավոր բանկերից մոտ 1 միլիարդ դոլարին համարժեք գումարներ փոխարել։ Գործարքները բյուջեի մասին օրենքում արտացոլված են, ազգային ժողովը բյուջեի տարեկան կատարողականը հաստատելիս ֆինանսական այդ շարժերի վերաբերյալ լիարժեք տեղեկատվություն ստացել է։ Նման հարցադրումներ անելու հրատապ անհրաժեշտություն թերևս չէր լինի, եթե Հայաստանի բանկերին Արցախի կառավարության և ֆիզիկական անձանց ունեցած պարտավորությունների առյուծի բաժինը մարելու պարտավորություն կառավարությունը չվերցներ և մանավանդ դրան չհաջորդեր տեղեկատվություն, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը լուծարելու մասին։ Սամվել Շահրամանյանի հրամանագիրն օրինաչափ չէ, հետևաբար Արցախի պետական ինստիտուտները և կառավարման մարմինները լիազորությունների մեջ կմնան, իսկ պաշտոնատար անձինք հասարակական հիմունքներով կգործեն նաև 24 թվականի հունվարի 1-ից հետո։ Մնալ լիազորությունների մեջ շարունակել պաշտոնավարումը ոչ այնքան իրավունք կամ իրավասություն, որքան պատասխանատվություն է։ Այսինքն նախագահ նախորդների եւ իր 10-օրյա պաշտոնավարման համար պատասխանատու է։ Ուստի լիազորությունների մեջ գտնվող Սամվել Շահրամանյանը պետք է Հայաստանի հարկատուններին եւ բռնատեղահանված արցախցիներին բացատրություն տա, թե մոտ 1 միլիարդ դոլարը պարտքը ինչպես եւ ինչու է գոյացել։ Թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մարում են այդ վարկերը, 1000 ներերեցան ինչ բանկային գաղտնիքի մասին է խոսքը։ Եթե ինչ-որ մեկ ուզում է իր բանկային գաղտնիքը պահպանվի, թող այդ ինչ-որ մեկը տանի այդ վարկը մարի 1000 ներերեցություն։ Իսկ ով էլ որ ուզում է, որ այս նախագծով մարվի իր վարկը Հայաստանի Հանրապետության կառավարության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների փողերով, թող ստորագրի համապատասխան համաձայնագիրը, որ համաձայնա այդ բանկային գաղտնիքը բացելու։ Հակառակ պարագայում ես կարծեմ չարժի դա անել։ Որտեւ ի՞նչ է նշանակում բանկային գաղտնիք։ Բանկային գաղտնիքը այն է, որ ինչ-որ մեկը հիմա ինչ-որ միտեղ վարկա վերցրել է, իր գործն առնում է, իր վարկն է ինքը մարում է։ Բայց եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են մարում, չգիտեմ, այնտեղ 120 000 դրամ աշխատավարձ ստացող ու 20 000 դրամ ամսական հարկ վճարող քաղաքացին իր փողից մարում է ինչ-որ մի վարկ, որ ինքը չի վերցրել ինքը դրա հետ կապ չունեց, ինքը պարտավոր է իմանա, ինքը այդ իրավունքը ունի իմանալու։ Ես առաջարկում եմ անպայման այդ փոփոխությունը մցնենք, որ օրենքի ընդունումից անմիջապես հետո այդ ցուցակը բոլոր վարկերի բան առնելու, ենթակայա լինելու, հրապարակվելու։ Հակառակ պարագայում այստեղ խնդիր կա։ Ինչից ենք խոսում։ Խոսում ենք նրա մասին, ասում ենք մարդ կա հիպոտեկով տունա վերցրել, հա, բնական է, նորմալ իրավիճակ է, այո, պետք է մարվի։ Է, բայց այդ որ նայում ես այդ մամուլի սոցիալական ցանցերի հրապարակումները, մի միլիարդից պակաս փող չկա։ Ու որը նայում ես, նույն շրջանակն է, նույն մարդիկ են, նույն դեմքերն են։
Խոսքը երևի մի քանի 100 պաշտոնյայի մասին է, իսկ եթե փոխկապակցված անձանց էլ ներառենք, ապա կստացվի, որ շուրջ 1000 անձ պարտավոր է ունեցած չունեցածի մասին հաշվետու լինել բռնագաղթված 150,000 արցախցու և Հայաստանի հարկատու քաղաքացիներին։ Այն մարդիկ, ովքեր այդ վարկերը ստացել են, անուն, ազգանունով, հայրանունով կան, կարակ շուտ ձերբակալեք այդ գումարները վերադարձնեն։ Մանկային գաղտնիքի խնդիր կա պանվորում։ Ոչ մի գաղտնիքի խնդիր չկա, դա այդ գումարները այնքան բաց են իրանք արել և հիմնադրամներով, չգիտեմ ինչ խաղերով, բանկերով, պետությունը տալիս անդեղ, հետո կարանցա, մենակ վերջի մի բլոկադայից հետո տասնյակ միլիարդներ մենակ բանկի, բանկով գումարներ են ստացել, իրանք է շատ լավ գիտեն, ովքեր են դրանք, ինչ են, ինչի մասին է խոսքը։ Այս և այլ հարցերի շուրջ այս պահին լսելու ենք Հանրային գործիչ Միքայել Հայրապետյանին։ Բարձրաց պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ, որ եկաք մեր տեղաբար։ Նախ իմ մեջ բերած օրենսդրական նախաձեռնության մասին կուզեմ խոսենք։ Հայաստանի հարկատուները ըստ էության պետք է իրենց գրպանից վճարեն ոչ միայն շարքային արցախցիների վարկային պարտավորությունները, այլ նաև Արցախի կառավարության, որը 1 միլիարդ դոլարի է ազդում։ Այս նախագիծը ձեզ մոտ ինչ հարցեր առաջացրեց։ Որ Հայաստանում մեծ մի ընդհանրապես հայկական աշխարհում մեծ մի մանիպուլյացիա, մի սատանայություն է տեղի ունենում դարձյալ հարկատուների վրա, միթե Հայաստանի Հանրապետության այս վերջին տարիներին բազմապատկված կամ չափազանց մեծացած արտաքին պարտքը նույն բանը չէ, տրամաբանության մեջ նույն բանն է, իհարկե վճարողը լինելու է սովորական քաղաքացին, ինչպես որ պատերազմի ժամանակ իր արյամբ, իր կյանքով վճարողը սովորական քաղաքացին էր և ոչ թե վերնախավը իշխանական կամ գեներալիտետը։ Այնպես որ չեմ կարծում, թե ողջամիտ և պետականակենտրոն ինչ-որ որոշում կկայացնեն մերոնք, չեմ կարծում։ Բայց այն, որ պետք է հաշվետու լինել քաղաքացիներին, դա կարծում եմ առազգային հարց է։ Միշտեր մենք տեսնում ենք, որ նման հարցերի շոշափումը նաև այս օրենսդրական նախագծի շրջանակներում համարում են բանկային գաղտնիք եւ այլն եւ այլն, բայց պետք է իմանա Հայաստանի հարկատուն, թե ինչ է անում, ինչ է վճարում իր գրպանից։ Ոչ միայն Հայաստանի քաղաքացուն պետք չէ նայել միայն որպես հարկատու, Հայաստանի քաղաքացուն պետք է նայել որպես պետության տեր, տնորեն, պետության հենասյուն եւ հաշվետվողականությունը ամեն վարկյան պիտի լինի և բոլոր ոլորտներում։ Ինչպես որ բոլոր ոլորտներում է կատարվում մանիպուլյացիան և դիմացից օգտագործվում է աննախադեպ բառը, էլի չկասկացեք, որ այստեղ էլ կասեն աննախադեպ հաջողություն ունեցանք, մենք կարողացանք այդ պարտքերը մարել կամ քյաբաբ առ քյաբաբ դուրս բերել այդ 1 միլիարդ պարտքը մեր ժողովրդի ուսերին դրած սրիկաների բերանից։ Պետության տեր դուք անվանում եք, հա, հիմնասյուն ըստ էության։ Շատ հաճախ կան զարգացումներ, որոնց մեր հասարակությունը այդքան էլ տեղյակ չէ, հա, ինֆորմացված չէ, կամ կան խորքային գործընթացներ, որոնք շոշափում են հասարակության, հա, ըստ էության ապագա, հա, ըստ էության իրենց կյանքը վարելու, իրենց երկրում հեռանկարները եւ հասարակությունը դրանց տեղյակ չէ։ Ես ուզում եմ այս ֆոնին շեշտ դնել մի քանի զարգացումների վրա եւ անդրադառնալ։ Նույն արցախյան շրջանակներում վերջին օրերի զարգացումները, հա, ինչ եղավ, հայտարարվեց, որ Սամվել Շահրամանյանը նորից հրամանագիր է ստորագրել, որով լուծարել է իր նախորդ Արցախը լուծարելու հրամանագիրը, իշխանությունը ամենակոշտ գնահատականներով ըստ էության նաեւ սպառնաց, որ պետության ներսում պետություն ստեղծելու գործընթացը տեղնում եւ իրավական գնահատական կարող է ստանալ։ Դուք եւս կարծում եք, որ շատ խորքային պրոցեսներ են ընթանում, որոնցից մենք շատ հաճախ տեղյակ չենք։ Որ որոշ բաներից մենք տեղյակ չպիտի լինենք, դա օրինաչափ է, դա սոլիդ պետությանը վայել է, այսինքն պետական գաղտնիքներին, ռազմական գաղտնիքներին ես որպես սովորական քաղաքացի պետք է որ տեղյակ չլինեմ, ցավոք սրտի տիրապետում եմ այդպիսի գաղտնիքների, երբեմն։ Իսկ որ խորքային պրոցեսը տեղի ունենում, այնքան էլ խորքային չէ, բավականին մակերեսային պրոցես է տեղի ունենում Հայաստանում։ Ռուսական ագենտուրային ինչ հրամայված էր անել 3 արեցին, այսօր այլ հրաման է եկած, այլ հրաման են անում այս պարագայում, թե չեն տարբերակում իրենց, երկուսն էլ նույնն են, նույն մեդալի երկու երեսները, բայց այնուամենայնիվ կոնկրետ այս խնդրում իշխանության որդեգրած մոտեցումը շատ ավելի ճիշտ է, որ իրավական գնահատական տրվի, ավելին կարծեմ, թե հենց ձեր եթերում ամենասկզբում
Ես ասացի Արցախյան ղեկավարները, որոնք ունեն երկքաղաքացիություն, որևէ այլ երկրի քաղաքացիություն եւս Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի հետ միասին, նրանց զրկել Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից արագացված կարգով եւ վտարել Հայաստանից, ուզում են երկրորդ պետություն ստեղծել պետության ներսում, թող գնան իրենց տերերի, իրենց հայրերի երկրում, այսինքն Ռուսաստանի Դաշնությունում ստեղծեն. Բայց դա իհարկե չի լինի, որովհետև մեր իշխանություններն էլ պակաս ռուսական չեն, պարզապես հանձնարարված է մի մասին բարի միլիցու դեր խաղալ, մի մասին չար միլիցու դեր խաղալ, ինչպես որ սովետի ժամանակ ընդունված էր։ Դուք կարծում եք Արցախի շուրջ այս զարգացումները եւս թելադրված են Մոսկվայից։ Անպայման, որովհետև պիտի հասկանանք Ռուսաստանը ինչ է ակնկալում իր ծրագրերն իրականացնելու համար Հարավային Կովկասում։ Հայաստանին առանցքային դեր է վերապահված, Հայաստանում պետք է քաոս ստեղծվի։ Ճիշտ այնպեսի վիճակ, ինչպեսին ստեղծվեց հայ-թուրքական պատերազմի ժամանակ 1920 թվականին, երբ ռուսները եւս Ռուսաստանը պաշտոնապես հարձակվեց Հայաստանի վրա, կարմիր բանակը մտավ եւ ընդ որում 5 Ղարաբաղցու եւ 1 Զանգեզուրցու առաջնորդությամբ հեղկոմի, որոնք ստեղծվել էին Բաքվում, այդ հեղկոմը նրանց առաջնորդությամբ 61-րդ կարմիր բանակը, որի շարքերում նաև մուսաֆաթական զորքերն էին, ճիշտ նույն բանը կրկնվում է, մտավ Հայաստան։ Հիմա փորձ, իսկ դրանից առաջ իրենք ինչ էին արել, իրենք քաոս էին ստեղծել, պայծառ դեմքեր նույնիսկ թրուցիկներ էին կպցնում Կարսի փողոցներում, թե դիմացից եկող թուրքը մեր եղբայրն է, վերևում Նիկոլենս Գեղելի կողմերը թրուցիկներ էին կպցնում, որ ռուսական բանակը, կարմիր բանակը, որ գալիս է մեր պետականությունը ոչնչացնելու, դրանք մեր եղբայրներն են եւ առանց Ռուսաստանի ոչինչ դինել չի կարող։ Դրա համար հոգեբանական հող է պետք նախապատրաստել, իսկ երբեմն ձուկը ավելի հաջողությամբ որսում, վերջերս կարծես ձկնորսների հետ կապված դեպքեր կան, երբ որ ջուրը պղտոր է լինում։ Հիմա ջուր են պղտորում եւ դրան լծված են եւ իշխանությունը, եւ ընդդիմությունը, եւ Արցախից բերված այս կագեբեշնի գեֆրեյտերները, այո։ Վերջնարդյունքը ուր պետք է տանի։ Վերջնարդյունքն այնտեղ պիտի լինի, որ Ռուսաստանը իրավական հիմք ունենա Հայաստանը ռազմակալելու, որովհետև Հայաստանն իրենք չեն դիտարկում որպես ինքնուրույն պետություն, Հայաստանը դիտարկում են որպես մի պոլիգոն, որտեղ ճակատամարտ է մղվում, քաղաքակրթական ճակատամարտ, գուցե թեժ ճակատամարտ արևմուտքի դեմ, երկու բևեռները իրար հետ պատերազմ են, Ուկրաինայում եւ նաեւ Կովկասում, այստեղ դեռ թեժացումը չկա, այդպիսի պոլիգոն դիտարկվելու է առաջիկայում նաեւ Վրաստանը, այնպես որ մեր խնդիրն է ժողովրդի խնդիրը, վերևների հետ հույս չկա, որտեղ չնչին բացառություններով ամբողջն ագենտուրա է, մեր խնդիրն է ռուսական խայծերը կուլ չտալ եւ հնարավորինս ատամներով կարճաց մնալ մեր ինքնությանը, մեր պետականությանը։ Բայց կարծես թե պարոն Հարաբեթյան, դա այդքան էլ լավ չի ստացվում, այսօր տեղեկացանք, որ Նիկոլ Փաշինյանը ի վերջո գնացել է Սանկտ Պետերբուրգ, թեև դրանից առաջ հայտարարվում էր, որ Փաշինյանը չպետք է գնա, որովհետև վերջերս բոյկոտում է հայ-ռուսական հարաբերություններում, գիտեք ինչ է կատարվում, եւ փաստացի ասում են, բերման ենթարկեցին Մոսկվան ու Ադրբեջանը Փաշինյանին։ Լավ էլի, եթե ձեր խնդիրն է Փաշինյանին հերոսի լուսապսակով ոցելը։ Մենք ստացել ենք, խնդիր չունենք, պարոն Հարաբերյան, կարծում եմ դա լավ գիտեք։ Ուրեմն պետք չէ մենք մտածենք, որ Փաշինյանը կարող էր գնալ, թե չէր կարող գնալ։ Չէր կարող գնալ։ Ոչ, չէր կարող չգնալ։ Այդ դեպքում իսկականից մինչև վերջ դավաճան կլիներ։ Եվ շատ լավ է արել, որ գնացել է, եւ ճիշտ է արել, որ գնացել է։ Դրոնպուսների հետ չգնաց, Լեգրանին հանձնեց Հայաստանը, Խատիսյանը չգնաց Թուրքիայի հետ, Հայաստանը փրկելու համար ամեն քայլի պետք է դիմել։ Այդ դեպքում Նիկոլը, եթե այդ տեսանկյունից նայենք, շատ խելոք քայլ է կատարել, բայց այդ տեսանկյունից չեմ նայում, նրան հանձնարարված էր մինչև հիմա պոզեր ցույց տալ, ինչու՞ Ռուսաստանին պոզեր ցույց տալ, որին լծված էին մեր լրատվական ծառայությունները, որ նայում ես, մարդիկ են խոսում հակառուսական, որ գիտես, ինքը Խանձարուրից Զնակ Կաչստան վրան, ռուսական շտամպը վրան, ռուսական ներկայացուցիչ է, ազդեցության ներկայացուցիչ է։ Լավ, նպատակը ո՞րն էր։ Պոզեր ցույց տալու, ձեր ասած։ Որպեսի այդ պոզեր ցույց տալը հակառուսականությունը ավելի թանկ վաճառի Պուտինը Ռուսաստանը, այսինքն ավելի թանկ վաճառի թուրքական աշխարհին։ Ասի տեսեք Հայաստանում ինչ է կատարվում, ինչ որ ալիքներ են ուզում փակել, ինչ որ վերենկացել
դպրոցների բաների հետ կապված, չնայած դպրոցների հետ կապված ոչինչ չէ անում, ուղի հակառակը։ Կոլեկտիվի հետ կապված էլ ոչինչ չէ։ Չէ, չէ, այսօր մեմունություններ արել էին, ինչ որ, չգիտեմ, Սպուտնիկը, Արմենիա, բան, այսպիսի բաներ անում, բայց գիտեմ, որ ախր դրանք կապիկություններ են, ձևեր են թափում։ Պարզապես Պուտինն ասել է, այսպիսի բան արեք, որ ես ձեռքից հաղթաթուղթ ունենամ, Ալևի վրա ծախելիքներ ունեմ, Էրդողանի վրա ծախելիքներ ունեմ, բաներ պիտի վերցնեմ, իմ վճարամիջոցը դուք եք։ Եվ մերոնք էլ անում են, բաժանված խմբերի, մեկը բարի միլիցու դերն է տանում, ինչպես ասացի, և մյուսը չար միլիցու դերն է տանում։ Այնպես որ այդ մանիպուլյացիաները թերևս մեր ժողովուրդը կուլտա ցավոք սրտի, բայց Հայաստանում քաղաքական տեքստեր, իրադարձությունները հասկացողներ գոնե մի 100-200 հոգի կան և հասկանում են ինչ է կատարվում և ինչ մեծ ողբերգություն, ինչ մեծ ամպեր են կուտակում մեր պետականության։ Այդ դեպքում, պարոն Հարապետյան, հարցը առաջանում, թե ովքեր պետք է Հայաստանի պետականությունը պաշտպանելու գործառույթ այսօր ստանձնեն, եթե ձեր ասածի տրամաբանությամբ Նիկոլ Փաշինյանը սպասարկում է ռուսական շահերը, ուստայության ընդդիմությունից էլ կարծես թե հույսեր չկա նույն գծի մեջ են, ովքեր պետք է պետականությունը պաշտպանեն, ինչի անհրաժեշտությունը կա։ Ես եմ դուք, սովորական մարդիկ, տեսեք, ժամանակին նժդեհին կենտրոնական իշխանությունը հրամայեց, ասած Զանգեզուրը թող անցիր Դարալագյազով, հա, Եղեգնաձորով, հա, անցիր և վերադարձիր Երևան, դա մենք պայմանավորվել ենք մեծերի հետ։ Սովորական մի քաղաքացի, սովորական մի զինվորական հրաժարվեց դա անելուց, նժդեհը, և դարձավ ոչ թե սովորական, այլ արտասովոր, սովորականից այն կողմ, այսինքն հերոսը դարձավ, որ հիմա ծամոն ենք սարքել, ամեն մի չնթրլոյի հերոս ենք ասում, մենք եզակի հերոսներ ունենք։ Եվ այսօր նժդեհի պահած Զանգեզուրը, այսօրվա այս եսավները առևտրի առարկա են դարձրել, բայց չէ որ դրա համար չէր պահված, դա որպես հայրենիք էր պահված։ Նայես թե տարածքին մենք ինչ ենք նայում, ինչպես ենք նայում, գիտեք, օրինակ մեզ տարածք է պետք, թե կենսատարածք է պետք, մեր հայրենի տարածքը որն է, ինչով ենք չափում հայրենի ասվածը, արդյոք դա կիլոմետրերով է չափվում, թե խոշքով է չափվում, խորքի չափման միավորը որն է, մենք այսպիսի առանցքային հարցերի չենք պատասխանում, քանի որ չենք պատասխանում, դրա համար էլ որպես գավառական խրտվիլակներ կամ կրկեսում են շնիկներին, որ շարժումն անելուց հետո այդ հաբը դնում են բերանը, հա, վարձատրման հաբը շնիկի բերանն են դնում, այդպիսի շարժումներ են կանում, ասում ենք հայոց լեզուն հնարավոր չեղա բուհերից վտարել, հիմա կվտարենք, ուրիշ կողմից կմտնենք, քննությունները կտանենք դպրոցից, բանից, այնտեղ կոռուպցիա կլինի, ինչ կլինի, խնդիրը կանդելն է, ինչու, որպեսի դրսում ցույց տան, թե տեսեք սիրելի հռոմ քեզնից որքան կաթոլիկ ենք, սիրելի ռուս քեզնից որքան ռուս ենք, Մարգարիտա Սիմոնյան ենք քեզնից ավելի։ Այսինքն մեր ես ռուսներից չի որ նեղացած եմ, ես նեղացած եմ ինքս իմ տեսակից, հայի տեսակից, որովհետև մենք ներսից, ինչպես Իսահակյանն էր ասում և Թումանյանն էր ասում, ներսից ենք փտած և փրկությունը ներսից պիտի գա, մենք ներսի արժեքները կարգաբերելու խնդիր ունենք, եթե չենք հասկանում, բնականաբար, եթե այսպիսի խնդիրներին մենք հստակ, նույնիսկ առանց մտածելու անգիտակցականի խորքից եկող պատասխաններ չունենք, իսկ մենք չունենք, նոր սերունդը թերևս ունի, օրինակ ես հիշում եմ պատերազմի ժամանակ երբ ուսանողներից հետ հեռավար էր դեռ խոսում էինք, ասում են ես չեմ հասկանում, ոնց կարող է, այսինքն իմ անձնագիրը հայկական չպիտի լինի, նոր սերունդի համար այդպիսի հարցադրում չկա, իսկ իմ սերունդի համար, ինձանից ավելի մեծերի համար, նրանք նույնիսկ մտածում էին, ասում էին, չէ, բա որ հանկարծ անձնագիրը փոխենք, բա որ անձնագիրը փոխենք ռուսն ինչ կասի, բա որ հանկարծ մենք մնանք, մենակ, թուրքը մեզ կուտի, որ սերունդի համար չկա, մենք ճկնախ սերունդ ունենք, ուղղակի ապրել է պետք մինչև այդ սերունդը գա տիրանա և տիրություն անի իր մորը, մայր հայրենիքին, մայր պետականությանը, գիտեք, այստեղ ուրիշ խնդիր կա էլի, ժառանգ գործման խնդիր կա, այն դրքից է պետած դրված, ես հիշում եմ, նույնիսկ հեգնեցի իմ հրապարակած թերթում ժամանակին, 90-ականների սկզբներին, երբ որ Հանրապետության առաջին նախագահը, Հայաստանի Հանրապետության առաջին անձնագիրը հանձնեց այն ժամանակվա վեհապարին, Վազգեն առաջին կաթողիկոսին, հետո մեկ ուրիշ համար առաջին անձնագիր, ներքին գործերի նախարար Վանո Սիրադեղյանը հանձնեց Լևոն Տեր-Պետրոսյանին, երկրի առաջին հիմնադիր նախագահին հանձնեց, մենք ժառանգորդումը ոնց ենք պատկերացնում, որպես անեծք է հնչում, որպես ամենամեծ մեղադրանք է հնչում խորենացու հայոց պատմության մեջ, երբ որ ասում է ժառանգությունից փախչող, առաջին անձնագիրը գիտեք ում պիտի տային,
vor jarangurtum կտրված չլներ առաջին ազնագիրը պիտի տային ազգային միացյալ կուսակցություն ստեղծած 3 հոգեին երկուսը չկային արդեն հիմա երրորդն էլ չկա Ստեփան Զատիկյանը եւ Հայկազուն Խաչատրյանը չկային Շահին Հարությունյանին պիտի գնային եւ ամերիկայում տային ասեն ես անկախությունը դու ես բերել Պարզապես հանգամանքների բերումով մենք ենք եկել տիրացել, մենք ենք իշխանությունը։ Դրա համար էլ հաջորդներն եկան, նույն ձևով ուրացան նախորդ ուրացողներին։ Քոչարյան Սերժ բան, հա, նրանք էլ Լևոն Տեր-Պետրոսյանին ուրացան։ Հետո եկավ Նիկոլը, հիմա էլ սա է նրանց ուրացել։ Հաջորդ եկողները Նիկոլին են ուրանալու։ Մենք կտրտված պատկերացրեք, ուզում ենք շղթա ունենալ մեր վզին, բայց որևէ օղակ մյուսին ագուցված չէ։ Այստեղ ժառանգորդման խնդիր կա եւ բոլորը ստահակներ են, եթե կարծում են, որ ռաֆում պետք է դպրոցից հանել, եթե պետք է բուհերից հանել, հայոց լեզուն։ Հուսամ, որ հաջորդ տարին, որը շատ դժվար տարի է լինելու մեզ համար, հայ ժողովրդի եւ հայ պետականության համար, իշխանությունը կփոխվի եւ իշխանությունը չի հասցնի իր ավերածությունը երկրի ներսում անել։ Շնորհակալ եմ, պարոն Հարապետյան, հետաքրքիր արձանագրումների համար։ Մեր հեռուստադիտողներին էլ ես հիշեցնեմ, լսեցինք հանրային գործիչ Միքայել Հարապետյանին։